18 տարեկանում տնից վռնդվելով նա $10 գնեց լքված բեռնատար նավ կնքված կոնտեյները ցնցեց անձնակազմին։ Աշխարհի նավահանգիստներում կա մի չգրված կանոն, որն ասում է, որ ինչ ծովը բերում է, ծովը կարող է տանել։ Նավեր, բեռներ, կարողություններ, ամբողջ կյանքեր, որոնք կառուցվել են մակընթացությունների տեղատվությունների վրա։ Նավահանգստային աշխատողները գիտեն սա։ Նավագնացները գիտեն։ Նավապետները գիտեն։ Նավագնացության ընկերությունների սեփականատերերը գիտեն։ Բոլորը գիտեն, որ օվկիանոսը խոստումներ չի տալիս, բողոքներ չի ընդունում, որ այն տալիս վերցնում է նույն վեհաշուկ անտարբերությամբ, որով շնչում է ալիք առ ալիք, դեռս այն ժամանակներից, երբ առաջին մարդը համարձակություն ունեցավ կառուցել լաստանավ, այն մղել ալիքներից այն կողմ։ Բայց այն, ինչ աշխարհի նավահանգիստներում ոչ ոք չգիտի, այն, ինչ ոչ մի գրավոր կամ չգրված կանոն երբեք չի կարողացել բացատրել, այն է, թե ինչու է ծովը երբեմն ընտրում մարդկանց։ Ոչ թե այն մարդկանց, ովքեր փնտրում են այն, ոչ նավաստիներին, ոչ նավատերերին, ոչ էլ ռազմածովային ինժեներներին, իրենց շրջանակված դիպլոմներով, կորպուսի նախագծման ծրագրերով։ Ծովը ժամանակ առ ժամանակ գերբնականին սահմանակից քմահաճույքով ընտրում է մեկին, ով երբեք չի տեսել օվկիանոսը, ով երբեք ոտք չի դրել տախտակամածի վրա, ով չգիտի տարբերությունը քթի ետի պտուտակի միջ, այդ մարդու ճանապարհին դնում է ճիշտ նավը, ճիշտ ժամանակին, իր պողպատե աղիքներում թաքնված ճիշտ գաղտնիքով։ Փարանձեմ Հովակիմյանը այդ ընտրյալներից մեկն էր։ Եվ այն օրը, երբ նա առաջին անգամ ոտք դրեց Սանտա Կատարինա նահանգի Իտաժայի նավահանգստում գտնվող լքված MV նավի ժանգոտ տախտակամածի վրա, նա չգիտեր, որ իրեն ընտրում են։ Նա չգիտեր, որ ARM 7749216 համարի կոնտեյները, որը 10 տարուց ավելի առաջ կնքվել էր նավի երրորդ պահեստում, պարունակում էր մի բան, որը ոչ միայն կփոխեր իր կյանքը, այլ կստիպեր ամբողջ անձնակազմին, նավահանգստի իշխանություններին, պատմաբաններին, լրագրողներին 3 մայրցամաքներում ցրված ընտանիքներին կանգ առնել, նայել այդ 18-ամյա աղջկան, ժանգոտած ձեռքերով լայն, զարմացած աչքերով, միաբերան հարցնել. Ինչպես է դա հնարավոր։ Բայց նավի արջ, կոնտեյների արջ, բոլորին ցնցած գաղտնիքի արջ կար մի աղջիկ։ 18-ամյա հայ աղջիկ, միայնակ աշխարհում, առանց փողի, առանց ընտանիքի, առանց գլխավերի տանիքի, կրծքավանդակում այնպիսի ուժեղ ցավով, որ երբեմն մտածում էր, թե սիրտը պարզապես կդադարի բաբախել, ոչ թե հիվանդությունից, այլ ուժասպառությունից, արյուն մղելու այն մարմնին, որին աշխարհում ոչ ոք, կարծես, չէր ուզում իր կողքին լինել։ Փարանձեմի պատմությունը սկսվում է այնտեղ, որտեղ սկսվում են արտաքսման պատմությունների մեծ մասը, մի տանը, որը պետք է տուն լիներ, բայց իրականում բանտ էր, բեժ ներկված պատերով ժանյակավոր վարագույրներով, որոնք ներսում տեղի ունեցողը թաքցնում էին հարանների հետաքրքրասեր աչքերից, ովքեր, այնուամենայնիվ, նախընտրում էին չտեսնել։ Տունը գտնվում էր Ջոինվիլում, Սանտա Կատարինա նահանգի ամենամեծ քաղաքում, ծաղկող կազմակերպված արդյունաբերական կենտրոնում, որտեղ ամեն ինչ գործում էր գաղութարարներից ժառանգած գերմանական արդյունավետությամբ, բացառությամբ, հեգնանքով։ Հովակիմյան ընտանիքի, որը գործում էր ժամանակի ռումբի զգացմունքային քաոսի մեջ, որի հետ հաշվարկը սկսվել էր Փարանձեմի ծնվելուց տասնամյակներ առաջ։ Փարանձեմի հայրը Սամվելը հայ է Շիրակից, այն քաղաքից, որը 1988 թվականի երկրաշարժը վերածեց ողբերգության հոմանիշի, որը երբեք լիովին չվերականգնվեց ոչ իր ֆիզիկական կառուցվածքով, ոչ էլ բնակիչների հոգեբանությամբ։ Սամվելը 12 տարեկան էր, երբ երկիրը ցնցվեց, շենքը, որտեղ նա ապրում էր, փլուզվեց իր ընտանիքի վրա։ Նա ողջ մնաց։ Մայրը, հայրը, 2 քույրերը՝ ոչ։ Սամվելը փրկվեց փլատակներից 36 ժամ անց, ջախջախված աջ ոտքով, 3 կոտրված կողոսկրերով հոգու վերքով, որը ոչ մի վիրաբույժ, որքան էլ հմուտ լիներ, երբեք չէր կարող կարել։ Սամվելը մեծացել է հետխորհրդային Հայաստանի որբանոցներում պետական հաստատություններում, որոնք այդ ժամանակ տրավմա ստացած երեխաների համար նախատեսված պահոցներ էին, որտեղ գոյատումն ավելի շատ կախված էր անտեսանելի դառնալու ունակությունից, քան պաշտպանության որևէ համակարգից։ 18 տարեկանում նա արտագաղթեց։ Ոչ թե անմիջապես Բրազիլիա, այլ սկզբում Ռուսաստան, ապա Պորտուգալիա, ապա Արգենտինա, վերջապես Բրազիլիա, հետելով իր սերնդի բազմաթիվ հայերի անկանոն հուսահատ ուղուն, որոնք երկրից երկիր էին ցատկում ինչպես լճի մակերեսին ռիկոշետվող քարերը, երբեք լիովին չխորտակվելով, բայց նա երբեք ամուր հող չգտնելով։ Սամվելը Ջոինվիլ ժամանեց 2001 թվականին, գրավված տարածաշրջանի մետաղագործական արդյունաբերությամբ, որտեղ նրա եռակցման փորձը, որը ձեռք էր բերել Ռուսաստանի Արգենտինայի գործարաններում, գնահատվում էր։
Նա տեխնիկապես կոմպետենտ մարդ էր, ֆիզիկապես ուժեղ, չնայած աջ ոտքի մշտական կաղությանը, հուզականորեն ջախջախված, այնպես, ինչպես ոչ ճանաչում էր, ոչ էլ խոստովանում, քանի որ հուզական թուլությունը խոստովանելը, այն տղամարդկային մշակույթում, որում նա ձավորվել էր, համարժեք էր խոստովանելուն, որ ինքը տղամարդ չէ։ Փարանձեմի մայրը, Նվարդը, բրազիլուհի էր։ Բեռնատարի վարորդի տնային աշխատողի դուստրը մեծացած Ջոյնվիլի բանվորական թաղամասում, առանց մեծ ձգտումների կամ միջոցների, Նվարդը հանդիպեց Սամվելին գործարանի գործընկերների կողմից կազմակերպված նոր տարվա երեկույթի ժամանակ ամուսնացավ նրա հետ 6 ամիս անց, տարված էկզոտիկությամբ, որը նա շփոթեց խորության հուզական լարվածությամբ, որը նա շփոթեց գրքի հետ։ Այն, ինչ նա հայտնաբերեց հարսանիքից հետո աստիճանաբար ցավոտ կերպով, այն դանդաղությամբ, ինչպես մեկը, ով հասկանում է, որ տունը այրվում է միայն այն ժամանակ, երբ կրակն արդեն լիզում է առաստաղը, այն էր, որ Սամվելի լարվածությունը գիրք չէր։ Դա տրավմա էր։ Եվ տրավման, երբ չի բուժվում, երբ տարեցտարի, տասնամյակ առ տասնամյակ մղվում է ներք, չի անհետանում։ Այն թարախանում է։ Այն աճում է։ Այն վերածվում է ինչ-որ մութ կործանարար բանի, որը աղտոտում է իր շուրջը ամեն ինչ։ Սամվելը ֆիզիկապես բռնի չէր։ Սա այն տարբերակումն է, որը Փարանձեմը շատ է սիրում անել իր պատմությունը պատմելիս, ոչ թե հորը պաշտպանելու, այլ ճշգրիտ լինելու համար, քանի որ ճշգրտությունը կարող է մարդկային տառապանքի տարածքը քարտեզագրելիս։ Սամվելը երբեք Նվարդին չի հարվածել։ Նա երբեք Փարանձեմին չի հարվածել։ Նա երբեք ոչ մեկի վրա ձեռք չի բարձրացրել։ Ինչ-որ առումով նրա արածը ավելի վատն էր, քանի որ ավելի դժվար էր նույնականացնել, անվանել, դատապարտել, բուժել։ Սամվելը վերահսկում էր։ Սամվելը խեղդվում էր։ Սամվելը ընտանիքի շուրջը կառուցեց վախի հնազանդության գմբեթ, որը ֆիզիկական բռնության կարիք չուներ իրեն պահպանելու համար, քանի որ նրա կողմից կիրառվող հոգեբանական բռնությունը, գոռոցները, պաճիճ լռությունները, դաստիարակությանը, քողարկված նվաստացումները, ինքնագնահատականը քայքայող մշտական անդադար քննադատությունը, ինչպես թթուն մետաղը քայքայող, ավելի քան բավարար էր կնոջն ու դստերը մշտական ենթարկվածության վիճակում պահելու համար։ Փարանձեմը ծնվել է 2005 թվականին, Սամվելի Նվարդի միակ դուստրը, մեծացել է այս պղպջակի մեջ, ինչպես շշի մեջ աճող բույսը, կենդանի, բայց դեֆորմացված իրեն պարտադրված տարածությունից։ Շատ փոքր տարիքից նա սովորել է Հովակիմյանների ընտանիքում գոյատման չգրված կանոնները։ Կանոն թիվ 1՝ մի կասկածիր հորդ։ Կանոն թիվ 2՝ մի արտահայտիր կարծիքներ, որոնք հակասում են հորդ։ Կանոն թիվ 3՝ մի ցուցադրիր տաղանդներ, հավակնություններ կամ հետաքրքրություններ, որոնք քո հայրը չի հավանում։ Կանոն թիվ 4՝ եղիր անտեսանելի։ Անտեսանելին անվտանգ է։ Անտեսանելին չի գրգռում։ Անտեսանելին չի հանդիմանվում։ Անտեսանելին գոյատում է։ Փարանձեմը լավն էր անտեսանելի լինելու մեջ։ Այնքան լավը, որ երբեմն նույնիսկ մոռանում էր իր գոյության մասին։ Նա տան մեջ շարժվում էր ստվերի պես, լուռ անելով իր գործերը, աննկատ սովորելով, գոյություն ունենալով ծնողների միջ եղած բացասական տարածությունում, որոնք տարիների ընթացքում ավելի հաճախակի ավելի կործանարար էին դառնում։ Սամվելի չբուժված տրավման մետաստազավորվում էր դառնության, պարանոյայի բացարձակ վերահսկողության ցանկության մեջ, որը ոչ մի հնազանդություն երբեք չէր կարող բավարարել։ Նվարդը, հյուծված էմոցիոնալ առումով սպառված, սկսեց խմել, երբ Փարանձեմը 13 տարեկան էր։ Ոչ թե սկանդալային կերպով, այլ անկյուններում չհարբելով։ Նա խմում էր զգուշորեն, գործնականորեն, մեթոդականորեն։ Ամեն երեկո մի շիշ էժան գինի, սկսած երեկոյան ժամը 6-ին ավարտվելով հյուրասենյակի բազմոցին քնելով, նախքան Սամվելի գործարանում գիշերային հերթափոխից վերադառնալը։ Փարանձեմը մորը ծածկում էր վերմակով, լվանում գինու բաժակը, դատարկ շիշը թաքցնում աղբամանի հատակին բարձրանում վեր, իր սենյակ, որտեղ պառկում էր մթության մեջ, նայելով առաստաղին, հաշվելով սվաղի ճաքերը, ինչպես աստղերը հաշվում են երկնքում, որը զուրկ է։ Դպրոցը միակ վայրն էր, որտեղ Փարանձեմը դադարեց անտեսանելի լինել։ Ոչ թե ընտրությամբ, այլ անխուսափելիորեն, քանի որ Փարանձեմի ուղեղը հրաժարվում էր գործել տանը օգտագործվող անջատված ռեժիմով։ Դպրոցում նա այն աշակերտուհին էր, որը ամեն ինչ հասկանում էր առաջին բացատրությունից, որը հարցեր էր տալիս, որոնք ուսուցիչները պետք է ուսումնասիրեին պատասխանելուց առաջ, որը շարադրություններ էր գրում ոճական հուզական հասունությամբ, որը չէր համապատասխանում նրա տարիքին։ Նրա պորտուգալերենի ուսուցիչը, Ռենատո անունով մի տղամարդ, որը Փարանձեմի ամենամոտ խորհրդատուն էր, մի անգամ նրան ասաց. «Փարանձեմ, դու հազվագյուտ շնորհ ունես։
Դու իրերը տեսնում ես այնպես, ինչպես մարդկանց մեծամասնությունը չի տեսնում։ Օգտագործիր դա։ Մի թող ոչ ոք դա ջնջի քեզանից։ Փարանձեմը պահպանում էր այս խոսքերը, ինչպես ոսկե մետաղադրամը ծակ ներքնակի մեջ, հույսով վախով, որ այն կընկնի ու կկորչի։ Բեկումնային պահը հասավ այն օրը, երբ Փարանձեմը դարձավ 18 տարեկան 2023 թվականի մարտին։ Ամիսներ շարունակ նա գաղտնիք էր պահել, որը աշխարհիկ գաղտնիքների մասշտաբով համեստ էր, բայց Հովակիմյան ընտանիքի հուզական տնտեսության մեջ միջուկային ռումբ կար։ Նա ընդունվել էր Ջոինվիլից մոտ 200 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Իտաժայի Վալե դու Իտաժայի համալսարանի UNLV-ի ծովային գիտությունների դասընթացին, ստանալով լրիվ կրթաթոշակ։ Նրան ընդունած խորհրդատուն դոկտոր Ֆերնանդա անունով օվկիանոսագետը տպավորված էր Բաբիտոնգա ծոցում միկրոպլաստիկ աղտոտման վերաբերյալ Փարանձեմի ներկայացրած գիտական ցուցահանդեսում ներկայացված հոդվածով անձամբ միջամտել էր կրթաթոշակը ստանալու համար։ Փարանձեմը հորը 18-րդ տարեդարձի ընթրիքի ժամանակ հաշվարկելով բռնության ենթարկված միջավայրում մեծացած, բայց դեռս հույսի մի փոքր թել պահպանող մեկի ողբերգական միամտությամբ, որ հայրական սերը գոյություն ունի վերահսկողության դառնության շերտերի տակ, ասաց, որ համալսարանում լրիվ կրթաթոշակի լուրը կընդունվի որոշակի հավանությամբ կամ առնվազն չեզոքությամբ։ Նա սխալվում էր։ Սամվելը լուռ լսում էր լուրերը։ Այնպիսի լռություն, որը Փարանձեմը շատ լավ գիտեր, այնպիսին, որը նշանակում էր, որ կուլիսներում փոթորիկ էր հասունանում։ Նա սպասքը դրեց ափսեի վրա այնպիսի ճշգրտությամբ, որն ինքնին սպառնալից էր։ Նա նայեց Փարանձեմին այն աչքերով, որոնք կրում էին 35 տարվա չմշակված տրավմա, ասաց. Համալսարան։ Ծովային գիտություն։ Կարծում ես, ես քեզ մեծացրել եմ ծովում խաղալու համար։ Ով կխնամի քո մորը։ Ով կխնամի տունը։ Կարծում ես, կարող ես պարզապես հեռանալ ինձ այստեղ թողնել ամեն ինչի հետ։ Փարանձեմը փորձեց վիճել։ Նա փորձեց բացատրել, որ կրթաթոշակը լիքն է, որ կարող է աշխատել կես դրույքով, որ համալսարանը ընդամենը մի քանի ժամվա հեռավորության վրա է։ Նրա ներկայացրած յուրաքանչյուր ռացիոնալ փաստարկին հակադարձում էին ոչ թե հակափաստարկներով, այլ Սամվելի տիրապետած հուզական հրետանով, մեղքի զգացում, շանտաժ, նվաստացում։ Դու անշնորհակալ ես։ Ես ամեն ինչ տվեցի քեզ համար։ Կյանքում անցած ամեն ինչից հետո, այսպես ես ինձ հատուցում։ Դու կվերջանաս քո մոր նման անհաջողակ, որը ոչնչի համար պիտանի չէ։ Նվարդը նստած սեղանի մյուս կողմում, աչքերը մտնած, կարծես արդեն սկսել էր իր ամենօրյա գինու խմումը, ոչինչ չասաց։ Նա չպաշտպանեց դստերը։ Նա չպաշտպանեց ամուսնուն։ Նա ոչ մեկին չպաշտպանեց։ Նա պարզապես նայում էր իր ափսեին, արտահայտությամբ, որը տասնամյակների հրաժարականի մաքուր թորում էր։ Վիճաբանությունը սրվեց 2 ժամ։ Գոռոցներ։ Արցունքներ։ Դռների շրխկոց։ Եվ վերջապես, այն նախադասությունը, որը Փարանձեմը խորքում գիտեր, որ գալու էր։ Եթե դու դուրս գաս այդ դռնից, այդ համալսարան գնալու համար, ապա վերադառնալու կարիք չունես։ Ես դուստր չունեմ, որը չի հնազանդվի ինձ։ Փարանձեմը նայեց հորը։ Նա նայեց մորը, որը աչքերը չէր կտրում ափսեից։ Նա նայեց տանը, որը երբեք տուն չէր եղել։ Եվ այնպիսի հանգստությամբ, որը զարմացրեց նույնիսկ իրեն, նա ասաց. Ուրեմն դու դուստր չունես։ Նա բարձրացավ վեր, իր սենյակ, ինչ կարող էր, դրեց մեջքի պայուսակի մեջ, վերցրեց դասընկերների համար դասեր անելու համար խնայած գումարը, որը համարժեք էր 100-ից մի փոքր ավելի ռեալի, իջավ ներք։ Սամվելը նստած էր հյուրասենյակի բազկաթոռին, մեջքը դռանը հենած, ուսերը կաշկանդված, ծնոտը սեղմված։ Նվարդը խոհանոցում էր, մեկ բաժակ գինի լցնելով։ Նրանցից ոչ մեկը չշրջվեց, երբ դուռը բացվեց ու փակվեց։ Փարանձեմը քայլեց դեպի մոտակա ավտոբուսի կանգառը։ Գիշերը ժամը 9 էր։ Իտաջայի տանող ավտոբուսը մեկնելու էր ժամը 11-ին։ Նա նստեց ավտոբուսի կանգառի սառը մետաղական նստարանին, նայեց երկնքին։ Այն ամպամած էր։ Այդ գիշեր նույնիսկ աստղեր չկային։ Իտաջայի ժամանումը պարադոքսալ կերպով ազատության մի նույն ժամանակ լիակատար անօգնականության նման մի բանի սկիզբն էր։ Փարանձեմը քաղաքում ոչ մեկին չէր ճանաչում։ Նա ապրելու տեղ չուներ։ Համալսարանի կրթաթոշակը ծածկում էր ուսման վարձը, բայց չէր ներառում բնակարան կամ սնունդ։
Առաջին մի քանի օրերն անցկացրել է էժանագին հանրակացարանում, որը սպառում էր նրա գրեթե ողջ գումարը, մինչ նա հուսահատորեն փնտրում էր որևէ աշխատանք իրեն պահելու համար, մինչ դասերի սկսվելը։ Հենց նավահանգիստն էր, որ փրկեց նրան։ Ոչ թե փոխաբերական իմաստով, այլ բառացիորեն։ Իտախայի նավահանգիստը, որը հարավային Բրազիլիայի ամենածանրաբեռնված նավահանգիստներից մեկն էր, կենդանի օրգանիզմ էր, որը գործում էր օրական 24 ժամ ժամանող մեկնող նավեր, կոնտեյներներ դարսվող դատարկվող, մուտքի ճանապարհներին աղմկոտ բեռնատարներ նավահանգստային գործունեության շուրջ պտտվող փոքր ծառայությունների զուգահեռ տնտեսություն, ինչպես օդաչու ձկները շնաձկների շուրջ։ Փարանձեմը աշխատանքի անցավ նավահանգստի տարածքում գտնվող մի ճաշարանում, որը սպասարկում էր բեռնատարի վարորդներին։ Վարձատրությունը նվազագույն աշխատավարձն էր, աշխատանքային ժամերը երկար, աշխատանքը ուժասպառ, բայց ճաշարանը հետի մասում ուներ մի փոքրիկ սենյակ, որտեղ տերը, Նիլթոն անունով մի տղամարդ, թույլ էր տալիս նրան քնել։ Փոխարենը հաստատությունը բացելու առավոտյան ժամը 5-ին փակելու երեկոյան ժամը 11-ին։ Դա մի կյանք էր, որը տատանվում էր շահագործման գոյատման միջ, երբեք լիովին չհասնելով հարմարավետության սահմաններին։ Սակայն նավահանգիստը Փարանձեմին տվեց այն, ինչ նա չէր սպասում։ Հմայք։ Նա, ով ընդունվել էր ծովային գիտություններ, ծովային կյանքի օվկիանոսագիտության նկատմամբ վերացական կրքից ելնելով, նավահանգստում հայտնաբերեց մարդկային հարաբերությունների բոլորովին այլ չափում ծովի հետ։ Լոգիստիկան, ճարտարագիտությունը, եռաչափ շախմատի խաղաքարերի պես կոնտեյներներ տեղափոխող կռունկների պարը, բեռնատար նավերի բրուտալիստական ճարտարապետությունը, որոնք նավահանգստից վեր էին բարձրանում, ինչպես թիկնակվող երկնաքերեր։ Այս ամենը նրան գրավում էր այնպիսի ուժով, որը նա չէր կարողանում բացատրել։ Խորտկարանում իր աշխատանքից ընդմիջումների ժամանակ Փարանձեմը զբոսնում էր նավահանգստի երկայնքով։ Նա դիտարկում էր նավերը։ Նա զրուցում էր բեռնակիրների, նավաստիների, նավահանգստի օդաչուների, բեռնափոխադրողների, բոլոր նրանց հետ, ովքեր պատրաստ էին կիսվել իրենց գիտելիքներով այդ աշխարհի մասին, որը բոլորովին նոր էր չափազանց հետաքրքիր իր համար։ Նա արագ սովորում էր, խելացի հարցեր էր տալիս ուներ այնպիսի անկեղծ ուշադրությամբ լսելու հազվագյուտ պարկ, որ մարդիկ ստիպված էին զգում ավելի շատ խոսել, ավելի լավ բացատրել, կիսվել մասնագիտական գաղտնիքներով, որոնք սովորաբար կպահեին իրենց մեջ։ Հենց այդ նավահանգստային աշխատողներից մեկն էր, Զեպրետո անունով վետերան, ով առաջինը հիշատակեց ՄՎՆ-ին։ Տեսնում ես այդ նավը այնտեղ, շատ հեռու ասաց Զեպրետոն, գզակով մատնացույց անելով նավահանգստի մի հեռավոր հատված, որտեղ անձրոտ կեսօրվա մոխրագույն երկնքի ֆոնին առանձնանում էր ժանգոտած ուրվագիծը։ Դա նավահանգստի ուրվականն է։ Այն այնտեղ է տարիներ շարունակ։ Ոչ ոք իրականում չգիտի, թե ում է այն պատկանում, ոչ ոք այն չի ուզում, ոչ ոք դրան չի դիպչում։ Ժամանակ առ ժամանակ նավահանգստի պետի գրասենյակը աղմուկ է բարձրացնում, ցանկանալով այն հեռացնել, բայց ոչինչ չի ստացվում։ Կարծես այդ բանը արմատներ ունի ծովի հատակում։ Որտեղից է նա եկել, հարցրեց Փարանձեմը։ Չգիտեմ։ Թվում է, թե այն եկել է ծովի որե տեղից, Թուրքիայից, Վրաստանից, այնտեղի շրջակայքից։ Այն ունի տարօրինակ անուն։ Անի։ Հնչում է կանացի անուն, այնպես չէ՞։ Բայց ես կարծում եմ, որ դա քաղաքի անուն է։ Հայկական քաղաքի, եթե չեմ սխալվում։ Այստեղ, նավահանգստում, այն անվանում են հայկական։ Բոլորը հոգնել են դրանից, որովհետև այնտեղ է զբաղեցնում եկամուտ չի ապահովում։ Հայկական։ Փարանձեմի սիրտը ցատկոտեց, կոկորդում մի գունդ զգաց։ Անի։ Նա գիտեր անունը։ Անին հայկական թագավորության միջնադարյան մայրաքաղաքն էր, մի քաղաք, որը 11-րդ դարում իր փառքի գագաթնակետին աշխարհի ամենամեծերից ամենաբարգավաճներից մեկն էր, հայտնի որպես 1001 եկեղեցիների քաղաք, որն այսօր թուրք-հայկական սահմանին գտնվող ավերակների դաշտ է, տեսանելի, բայց անհասանելի հայերի մեծամասնության համար, ինչպես մի դամբարան, որը այցելել հնարավոր չէ։ Հաջորդ օրը Փարանձեմը գնաց նավահանգստի հեռավոր հատվածը, որտեղ կանգ էր առել ՄՎՆ-ին։ Դա հեշտ չէր։ Տարածքը տեսականորեն սահմանափակված էր, շրջապատված ցանկապատերով, արգելող նշաններով։ Սակայն ցանկապատներն ունեին թերություններ, ինչպես աշխարհի բոլոր նավահանգստի բոլոր ցանկապատերը, Փարանձեմը, որը սովորել էր աննկատ շարժվել այնքան ժամանակ, որքան կարողանում էր հիշել, առանց դժվարության գտավ անցում։ Նավը ավելի մեծ էր, քան նա պատկերացնում էր։
Ընդհանուր բեռնատար նավ, գուցե 90 մետր երկարությամբ, ետի մասում 5 հարկանի վերնաշենքով գլխավոր տախտակամածով, որտեղ գերիշխում էին 4 բեռնամբարձ կրունկներ, որոնք խրված էին պատահական դիրքերում, ինչպես անավարտ ժեստի մեջտեղում սառեցված ձեռքեր։ Կորպուսը ներկված էր մուգ կապույտ գույնով, որը տասնամյակների օքսիդացումը վերածել էր ժանգի, ներկի բշտիկների ջրիմուռների կանաչ բծերի աբստրակտ բնապատկերի։ Հետի մասում, կիրիլիցա տառերով, որոնք Փարանձեմը չէր կարողանում կարդալ, բայց որոնք տեսնելիս նրա մեջքով դող էր սփռում, գրված էր Անի։ Իսկ ներքում, ավելի փոքր տառերով, գրանցման նավահանգիստը Բաթումի։ Փարանձեմը նավի շուրջը պտտվում էր, զննելով այն ներքից, միաժամանակ հիացած վախեցած։ Մուտքի սանդուղքը, մետաղական անցուղի, որը նավամատույցը կապում էր նավի տախտակամածին, դեռս տեղում էր, թե տեսանելիորեն քայքայված անկայուն։ Անցուղու հիմքում ինչ-որ մեկը շղթա էր դրել, կողպեքով ցուցանակով, որի վրա գրված էր «Մուտքն արգելված է, փլուզման վտանգ»։ Շղթան թուլացած էր, իսկ կողպեքը բաց։ Փարանձեմը շուրջը նայեց։ Այնտեղ ոչ ոք չկար։ Այն տարածքը, որտեղ լքված էր Անին, նավահանգստային համարժեք էր ուրվական քաղաքի, մի տարածք, որը նավահանգիստը տարիներ առաջ ապակտիվացրել էր, որը ծառայում էր միայն որպես երկարաժամկետ կայանատեղի այն նավերի համար, որոնք գտնվում էին դատական վեճի մեջ, ջարդոնի էին ենթարկվում կամ պարզապես մոռացվել էին միջազգային ծովային բյուրոկրատիայի կողմից։ Նա վեր բարձրացավ։ ՄՎՆ-ի տախտակամածը էնտրոպիայի ուսումնասիրություն էր։ Ամեն ինչ, որ կարող էր ժանգոտել, ժանգոտել էր։ Ամեն ինչ, որ կարող էր պոկվել, պոկվել էր։ Ամեն ինչ, որ կարող էր վերցվել, վերցվել էր, հավանաբար ոչ պաշտոնական ջարդոնի վաճառականների կողմից, որոնք պարբերաբար այցելում էին նավ, արժեքավոր ամեն ինչ փրկելու համար, որը կարող էր վաճառվել որպես վերամշակված մետաղ։ Բեռնատար կռունկներից բացակայում էին մալուխները։ Էլեկտրական վահանակները բաց էին դատարկ։ Օդափոխման խողովակները կնճռոտված ոլորված էին։ Գլխավոր տախտակամածը կոռոզիայի ենթարկված պողպատի անհարթ մակերես էր, որտեղ յուրաքանչյուր աստիճան պետք է փորձարկվեր, նախքան նավի ծանրությունը կրելը։ Փարանձեմը ուսումնասիրում էր ականապատ դաշտում նավարկող մարդու զգուշությամբ, հետաքրքրասիրությամբ, ով չի կարող փակ դռնից դուրս գալ առանց այն բացելու։ Նա վերնաշենք մտավ գլխավոր դռնով, որը բաց էր, կախված էր մեկ ծխնիով։ Ներքին մասը մութ էր, խոնավ տասնամյակների դանդաղ քայքայման հոտ էր գալիս։ Նա իր բջջային հեռախոսի լապտերի միջոցով լուսավորեց նեղ միջանցքները, որտեղ պատերի ներկը շերտերով պոկվել էր, որոնք կախված էին մեռած մաշկի պես, բացահայտելով տարբեր գույների հաջորդական շերտեր, որոնցից յուրաքանչյուրը ներկայացնում էր մի դարաշրջան, մի սեփականատիրոջ, մի դրոշ, որի ներքո նավը նավարկել էր։ Նա գտավ կամուրջը, ընդարձակ սենյակ, գլխավոր տախտակամածին նավահանգստից այն կողմ գտնվող ծովին նայող համայնապատկերային պատուհաններով։ Ղեկը դեռ այնտեղ էր, ժանգոտած պողպատե անիվ, որը Փարանձեմը պտտեցնում էր երկու ձեռքերով, զգալով, թե ինչպես է մեխանիզմը կողպվում, բացվում ջղաձգական շարժումներով։ Նավիգացիոն գործիքները հանվել էին, վահանակի վրա թողնելով միայն իրենց ուրվագծերի հետքերը, ինչպես տեխնոլոգիական ուրվականների ուրվագծեր։ Սակայն կողքի դարակի վրա նա գտավ մի բան, որը ջարդոնի վաճառականները արժեքավոր չէին համարել։ Լամինացված ծովային քարտեզ, որը ցույց էր տալիս ծովի միջերկրական ծովի երթուղիները, հայերեն ձեռագիր նշումներով, որոնք նշում էին նավահանգիստները, հեռավորությունները ճանապարհորդության ժամանակը։ Կրկին, հայերեն։ Հոր լեզուն, որը նրան վտարել էր։ Լեզուն, որով նա երբեք չէր սովորել ազատ խոսել, քանի որ Սամվելը տանը հազվադեպ էր խոսում հայերեն, կարծես լեզուն անցյալիս մեկ կտոր լիներ, որը նա փորձում էր թաղել։ Բայց նա այն տեսողականորեն ճանաչում էր, քանի որ մանկության տարիներին, նախքան հոր տրավման լիովին թունավորվելը, կային հազվագյուտ թանկարժեք պահեր, երբ Սամվելը կարդում էր նրա համար իր մահճակալի դարակում պահվող հայերեն պատմությունների գրքից, իսկ Փարանձեմը նայում էր տարօրինակ գեղեցիկ տառերին, որոնք նման էին այլ աշխարհից նկարների։ Նա իջավ նավամատույց։ Սա պահանջում էր ավելի շատ քաջություն, քան նախկինում արած ցանկացած բան, քանի որ լքված նավի նավամատույցները, նույնիսկ գոյատման բնազդի մի փոքր մասնիկ ունեցող յուրաքանչյուրի համար, արգելված տարածք են։ Մութ, խոնավ, կառուցվածքային առումով վնասված, հնարավոր է աղտոտված, մթնոլորտով, որը կարող էր թունավոր լինել, եթե կուտակվեր քայքայման գազեր։ Փարանձեմը մինույն է խորտակվեց, քանի որ նրա մեջ բաբախող հետաքրքրասիրությունն ավելի ուժեղ էր, քան վախը, որովհետ ինչ-որ բան, որը նա չէր կարողանում անվանել, բայց զգում էր ինչպես անտեսանելի ձեռք իր մեջքին, նրան ներք էր մղում։ Առաջին պահեստը դատարկ էր։
Երկրորդ պահեստում կային մնացորդային բեռ, որը գողանալու արժանի չէր։ Փտած փայտե պալետներ, փտած կապող պարաններ, փաթեթավորման մնացորդներ, որոնք ժամանակին վերածվել էին ամորֆ զանգվածի։ Սակայն երրորդ պահեստը տարբեր էր։ Երրորդ պահեստի խորքում մասամբ թաքնված պատրված բրեզենտների կույտով, որոնք կարծես ինչ-որ մեկը դիտավորյալ նետել էր վրան, կարծես ինչ-որ բան թաքցնելու մեջ լիներ, կոնտեյներ էր։ Ոչ թե այն հսկայական կոնտեյներներից մեկը, որոնք մենք տեսնում ենք նավահանգստային տերմինալներում դարսված, ինչպես հսկա լեգոյի կտորներ։ Դա ավելի փոքր կոնտեյներ էր, 20 ոտնաչափ կոչվող տեսակի, 6 մետր երկարությամբ ստանդարտ, որը համաշխարհային ծովային լոգիստիկայի հիմնական միավորն է։ Այն ներկված էր մուգ կարմիր գույնով, որը ժանգը վերածել էր չորացած արյան գույնի, իսկ կողքի վրա, սպիտակ տառերով, որոնք դեռս ընթեռնելի էին մաշվածության պայմաններում, դրոշմված էր նույնականացման կոդ ARMU 7749216։ ARMU կոնտեյների նույնականացման կոդի առաջին 4 տառերը հետում են բեկ կոդին, որտեղ առաջին 3 տառերը նույնականացնում են սեփականատիրոջը։ ARMU փառանձեմը չգիտեր, թե ում է պատկանում այդ նախածանցը, բայց ARM տառերի համադրությունը նրա սիրտը արագացրեց։ ARM Հայաստան։ Կոնտեյները կնքված էր։ Ոչ թե սովորական մետաղալարե կնիքով, որն օգտագործվում է բեռնափոխադրման ընթացքում բեռի վրա կեղծիքներ չգործադրելու համար։ Այս մեկը ինչ-որ այլ բան ուներ։ Կոնտեյների դուռը եռակցված էր։ Ինչ-որ մեկը դիտավորյալ եռակցել էր դռան փականը, մետաղը միացնելով, որպեսզի կանխվի կոնտեյների բացումը առանց մասնագիտացված սարքավորումների։ Ինչու պետք է որևէ մեկը եռակցեր կոնտեյներ լքված նավի պահեստում։ Ո՞վ էր դա արել։ Եվ ինչ կար ներսում, որ պետք էր այդքան եռանդուն կերպով պաշտպանել, նույնիսկ նավը լքելուց հետո։ Փառանձեմը այդ կեսօրին նավը լքեց, ավելի շատ հարցերով, քան պատասխաններով, մի մոլուցքով, որը նրա մտքում նստել էր ինչպես խարիսխ։ Նա չէր կարողանում դադարեցնել մտածել տարայի մասին։ ARMU կոդի մասին։ Դուռը կնքող եռակցման մասին։ Անի անունով նավի մասին։ Հայկական քարտեզների մասին։ Ամեն ինչի մասին։ Հաջորդ օրերին նա հետազոտություններ կատարեց։ Իտաժայի հանրային գրադարանի ինտերնետը դարձավ նրա դաշնակիցը։ Նա հայտնաբերեց, որ MVN-ն կառուցվել է 1978 թվականին Ռումինիայի նավաշինարանում, որը տասնամյակներ շարունակ շահագործվել է տարբեր ընկերությունների կողմից, որ այն ժամանել է Իտաժայի նավահանգիստ 2011 թվականին, ենթադրաբար վերանորոգման համար, բայց երբեք չի հեռացել։ Այդ ժամանակվա սեփականատեր ընկերությունը Վրաստանում գրանցված ընկերություն, որն ուներ մասնաճյուղեր, որոնք տանում էին դեպի Երևան, Հայաստան, սնանկացել էր 2013 թվականին, նավը մնացել էր իրավական անորոշության մեջ, միջազգային վարկատուների, Բրազիլիայի նավահանգստային իշխանության տարբեր իրավասություններում տասնամյակի ընթացքում կուտակված դատական գործընթացների կույտի միջ, առանց լուծման։ Նավի իրավական վիճակն այնքան խճճված էր, որ ոչ ոք չէր ցանկանում պատասխանատվություն կրել դրա համար։ Պարտատերերը ցանկանում էին մետաղի ջարդոնի արժեքը, բայց տեղափոխման ապամոնտաժման արժեքը գերազանցում էր մետաղի արժեքը։ Նավահանգստային իշխանությունները ցանկանում էին, որ նավը տեղափոխվի, բայց չունեին դա անելու համար անհրաժեշտ բյուջե։ Իսկ դատավարությանը մասնակցող փաստաբանները ցանկանում էին միայն իրենց վարձատրությունը, անկախ նրանից, թե նավը խորտակվել է, թե լողալ, թե բարձրանալ։ Հենց այս հետազոտության ընթացքում էր, որ Փառանձեմը գտավ այն տեղեկությունը, որը կփոխեր ամեն ինչ։ Միության պաշտոնական տեղեկագրում հրապարակված ծանուցման մեջ, որը կորել էր բռնագրավված ապրանքների մետաղի ջարդոնի աճուրդների մասին հարյուրավոր այլ ծանուցումների շարքում, կար ծանուցում այն մասին, որ MVN-ն աճուրդի կհանվի ծովային դատարանի կողմից, որպես քննվող գործերը փակելու միջոց։ Նվազագույն արժեքը 50 ռեալ, 10 ԱՄՆ դոլարից պակաս։ Փառանձեմը նայեց համակարգչի էկրանին։ Նա նայեց գրպանում դրված դրամապանակին, որտեղ կար ուղիղ 73 ռեալ, այն, ինչ մնացել էր իր ճաշարանի աշխատավարձից, գոյատման համար անհրաժեշտ նվազագույնը վճարելուց հետո։ Նա կրկին նայեց էկրանին։ Եվ նա որոշում կայացրեց, որը ցանկացած բանական մարդ կդասակարգեր որպես խելագարություն, բայց որը Փառանձեմի համար, ով վտարվել էր տնից երազելու համարձակության համար, ով քնում էր նավահանգստի ճաշարանի հետի փոքրիկ սենյակում, ով իր սրտում կրում էր այն նախնիների ծանրությունը, որոնք նրան կապում էին այդ նավի հետ այնպիսի ձերով, որոնք նա դեռ լիովին չէր հասկանում, աշխարհի ամենատրամաբանական անխուսափելի բանն էր։ Նա գնաց աճուրդի
Աճուրդը տեղի ունեցավ Իտաջայի ծովային դատարանի սառը, մշուշոտ սենյակում 2023 թվականի հուլիսի 4-շաբթի առավոտյան։ Աճուրդավարից բացի ներկա էին ճիշտ 4 մարդ, ռազմածովային ջարդոնի ընկերությունների 2 ներկայացուցիչներ, որոնք այնտեղ էին պայմանագրային պարտավորությունների պատճառով, բայց իրականում չէին հետաքրքրվում աճուրդով, պարտատերերից մեկի փաստաբանը, որը այնտեղ էր միայն արձանագրության մեջ գրանցելու համար, որ աճուրդը տեղի է ունեցել, Փարանձեմը, որը նստած էր պլաստիկ աթոռների վերջին շարքում, մազերը թաց էին դրսում տեղացող անձրից, իսկ սիրտը այնքան ուժեղ էր բաբախում, որ վստահ էր, որ սենյակում բոլորը կարող էին լսել այն։ Աճուրդավարը, կարճահասակ, ջաղատ տղամարդը, որը ընթացակարգը կատարում էր հեռախոսագիր կարդացողի միօրինակությամբ, բացեց աճուրդը 50 ռեալ նվազագույն գնով։ Մետաղի ջարդոնի ընկերությունների ներկայացուցիչները չմասնակցեցին։ Պարտատիրոջ փաստաբանը չմասնակցեց։ Սենյակում լռություն տիրեց։ 50 ռեալ։ Ով է առաջարկում 50 ռեալ ՄՎՆ-ի համար, որի գրանցման համարը Բաթումի է, Վրաստան, ինչպես նկարագրված է ծանուցման մեջ։ 50 ռեալ։ Վերջին զանգ։ Փարանձեմը ձեռքը բարձրացրեց։ Աճուրդավարը նրան նայեց իր ակնոցների վրայով այնպիսի արտահայտությամբ, որը տատանվում էր զարմանքի կարեկցանքի միջ։ 18-ամյա աղջիկ, որը գնում է 90 մետրանոց բեռնատար նավ։ Աշխարհը տարօրինակ վայր է։ 50 ռեալ վերջին շարքում նստած կնոջ համար։ Ուրիշ ո՞մ համար։ 50 ռեալ մեկ անգամ։ 50 ռեալ երկու անգամ։ Վաճառված է։ Փարանձեմը վճարեց 3 10 դոլարանոց 1 20 դոլարանոց թղթադրամներով։ Նա ստորագրեց փաստաթղթեր, որոնք հազիվ էր հասկանում, ստացավ վաճառքի վկայական, որը նրան իրավաբանորեն պատասխանատու էր դարձնում նավի դրա վրա եղած ամեն ինչի համար, անձրի տակ լքեց դատարանը, փաստաթուղթը կրծքին սեղմած, ինչպես գանձերի քարտեզ, ինչը նա հենց այն էր, ինչ անգիտակցաբար անում էր։ Որպես ՄՎՆ-ի սեփականատեր, Փարանձեմի առաջին քայլը կնքված կոնտեյների խնդիրը լուծելն էր։ Նրան անհրաժեշտ էին սարքավորումներ, եռակցման հատվածը կտրելու համար, նա չուներ որևէ մեկին վարձելու գումար։ Բայց նա ուներ ավելի արժեքավոր մի բան՝ նավահանգստում ամիսների ընթացքում կառուցած կապերի ցանցը, բեռնակիրները, նավաստիները, տեխնիկները, որոնց նա գրավել էր խելացի հարցերով, անկեղծ ուշադրությամբ լսելու այդ հազվագյուտ պարքը։ Զե Պրետոն առաջինն էր, որ օգնություն առաջարկեց։ Եթե նավը ձերն է, կգնանք տեսնելու, թե ինչ կա այդ կոնտեյների մեջ։ Ես փչող ջահ կվերցնեմ։ Երկու այլ բեռնակիրներ, Կլաուդիոն Մարկինյոսը, կամավորագրվեցին օգնելու համար։ Եվ այսպես 2023 թվականի օգոստոսի մի շաբաթ օրվա կեսօրին 4 հոգուց բաղկացած իմպրովիզացված խումբը իջավ ՄՎՆ-ի 3-րդ նավամատույց, զինված փչող ջահով, լապտերներով, ձեռքի գործիքներով գրեթե ակնհայտ կոլեկտիվ հետաքրքրասիրությամբ։ Եռակցման կտրումը տեց գրեթե 2 ժամ։ Այդ տարան կնքողը չափազանց գրագետ աշխատանք էր կատարել, մետաղը միաձուլելով այնպիսի խորությամբ միատարրությամբ, որը վկայում էր մասնագիտական եռակցման փորձի մասին։ Երբ եռակցման վերջին հատվածը բացվեց, փականը վերջապես թուլացավ մետաղական ջռոցով, որը արձագանքեց բռնակի միջով, ինչպես կրակոցի ձայն 4-ով բնազդաբար նահանջեցին, կարծես ակնկալելով, որ ներսից ինչ-որ բան դուրս կցատկի։ Փարանձեմն էր դուռը բացողը։ Նա քաշեց փականը, պտտեցրեց 2 կողպեքավոր բռնակները հրեց։ Ծանր, դժկան պողպատե դուռը բացվեց գրեթե մարդկային հառաչանքով, արձակելով մի հոտ, որը Փարանձեմը անմիջապես չէր կարողանում ճանաչել։ Դա հին թղթի, նավթինի խունկ հիշեցնող ինչ-որ բանի խառնուրդ էր, բայց ավելի նուրբ, ավելի հին։ Զե Պրետոն լուսավորեց ներսը իրենց ունեցած ամենահզոր լապտերով։ Լույսի ճառագայթը աստիճանաբար բացահայտեց տարայի պարունակությունը։ Եվ այն, ինչ նրանք տեսան, բոլորին ստիպեց ընկնել լիակատար լռության մեջ, այնպիսի լռության, որը տեղի է ունենում, երբ իրականությունն այնքան կտրուկ գերազանցում է սպասումները, որ ուղեղին ժամանակ է պետք վերակարգավորվելու համար։ Տարան մանրակրկիտ կազմակերպված էր։ Ոչ թե ժամանակավոր պահեստի, այլ արխիվի նման։ Գողային պատերի երկայնքով տեղադրված էին մետաղական դարակներ, ստեղծելով կենտրոնական մուտքի միջանցքներ։ Դարակների վրա, որոնք զգուշորեն փաթաթված էին պլաստիկով, պիտակավորված էին ձեռագիր կոդերով, կային հարյուրավոր, հնարավոր է հազարավոր առարկաներ։ Գրքեր, փաստաթղթեր, ալբոմներում լուսանկարներ, ասեղնագործված գործվածքների գլանափաթեթներ, տարբեր չափերի փայտե տուփեր, փափուկ պատյաններում երաժշտական գործիքներ, կտավատի մեջ փաթաթված կրոնական սրբապատկերներ,
Պաշտպանիչ փրփուրով պատված կերամիկական իրեր, իսկ տարայի ներքի մասում երկրաչափական ճշգրտությամբ դասավորված տասնյակ գրասենյակային արխիվային տուփեր, որոնք օգտագործվում էին հաշվապահական փաստաթղթերը պահելու համար, որոնցից յուրաքանչյուրը պիտակավորված էր քաղաքների անուններով հայերեն։ Փարանձեմը ճանաչեց անուններից մի քանիսը. Շիրակ, Վանաձոր, Սպիտակ, Լենինական։ 1988 թվականի երկրաշարժից ավերված քաղաքների անուններ։ Անուններ, որոնք սպիներ էին մնացել հայ ժողովրդի կոլեկտիվ հիշողության վրա։ Անուններ, որոնք հայրը երբեմն շշնջում էր գիշերներին, երբ տրավման հաղթահարում էր քնի պաշտպանությունը մահճակալը ցնցող մղձավանջների ժամանակ։ Ինչ է սա, հարցրեց Զեպրետոն ցածր ձայնով, կարծես եկեղեցում լիներ։ Փարանձեմը անմիջապես չպատասխանեց։ Նա վերցրել էր մոտակա դարակից գրքերից մեկը բացել։ Դա լուսանկարների ալբոմ էր։ Սպիտակ գունաթափված գունավոր լուսանկարներ, որոնց վրա պատկերված էին ընտանիքներ։ Հայկական ընտանիքներ։ Հայրեր, մայրեր, երեխաներ, տատիկ-պապիկներ, բոլորը կեցվածք էին ընդունել կովկասյան մշակույթների ընտանեկան լուսանկարներին բնորոշ կոշտ-ձականությամբ լուռ հպարտությամբ։ Յուրաքանչյուր լուսանկարի տակ ձեռագիր մակագրություն հայերենով։ Անուններ, ամսաթվեր, վայրեր։ Նա բացեց մեկ այլ արկղ։ Փաստաթղթեր։ Ծննդյան, ամուսնության մահվան վկայականներ։ Գույքի վկայականներ։ Դիպլոմներ, անձնական նամակներ, բժշկական գրառումներ, խորհրդային անձը հաստատող փաստաթղթեր, դեմքերի լուսանկարներով, որոնք տեսախցիկին նայում էին այնպիսի լրջությամբ, որը գերազանցում էր լուսանկարչական կոնվենցիաները, շոշափում էր ավելի խորը, ավելի մշտական, ավելի մարդկային մի բան։ Փարանձեմը նստեց տարայի սառը հատակին, բաց լուսանկարների ալբոմը ծնկներին, սկսեց հասկանալ այնտեղ եղածի մեծությունը։ Այն ամենի իմաստը, ինչ կնքված էր այդ տարայի մեջ թաքցված նավի պահեստում, որը ոչ ոքի պետք չէր։ Դա մի հավաքածու էր։ Հուշերի մի հսկայական հավաքածու։ Անձնական փաստաթղթեր, լուսանկարներ, սենտիմենտալ արժեք ունեցող առարկաներ, պատմական գրառումներ, ընտանեկան իրեր, որոնք բոլորը մանրակրկիտ հավաքված, կատալոգավորված, պահպանված, փաթեթավորված էին մեկի կողմից, ով անչափ ջանքեր էր գործադրել այդ հիշողությունները պահպանելու համար։ Եվ կար մի փաստաթուղթ, որը բացատրում էր ամեն ինչ։ Հայերեն-անգլերեն լեզուներով մեքենագրված գործ, որը գտնվել էր տարայի առաջին դարակին գտնվող պլաստիկե թղթապանակում, հստակ տեղադրված այնպես, որ դուռը բացողին հանդիպող առաջին իրը լիներ։ Գործի վրա ստորագրված էր մի անուն, որը Փարանձեմը չէր ճանաչում։ Պատմաբան արխիվագետ դոկտոր Արմեն Դարբինյան։ Գործի նյութերում գրված էր հետյալ պատմությունը։ 1988 թվականին Հյուսիսային Հայաստանի ավերած երկրաշարժից անմիջապես հետո աշխարհի տարբեր ծայրերից փրկարարական խմբեր կամավորներ հավաքվեցին Աղետի գոտի։ Նրանց թվում էին նահայկական Սփյուռքի կազմակերպությունների կողմից ուղարկված փաստաթղթավորման խմբեր, փլատակներից դուրս բերված անձնական իրերը գրանցելու պահպանելու հատուկ առաքելությամբ։ Տրամաբանությունը պարզ էր ցավալիորեն գործնական։ Շատ ընտանիքներ լիովին ոչնչացվել էին, առանց որևէ փրկվածի։ Փլատակներից դուրս բերված անձնական իրերը, լուսանկարներ, փաստաթղթեր, հուշանվերներ, շատ դեպքերում միակ ապացույցն էին, որ այդ ընտանիքները երբեք գոյություն են ունեցել։ Դոկտոր Դարբինյանը ղեկավարել էր այս թիմերից մեկը։ 3 տարի շարունակ նա կամավորների ցանցը ճանապարհորդել են ավերված տարածքներով, հավաքելով, կատալոգավորելով, պահպանելով 500-ից ավելի ընտանիքների անձնական իրերը։ Արդյունքում ստացված հավաքածուն հսկայական էր, ներկայացնում էր անհաշվելի արժեք ունեցող պատմական հուզական ժառանգություն։ Դա մի ամբողջ համայնքի նյութական հիշողությունն էր, որը ջնջվել էր բնության կողմից։ Խնդիրը պահպանումն էր։ Երկրաշարժից հետո հետխորհրդային Հայաստանում, Ադրբեջանի հետ պատերազմի մեջ, ապոկալիպտիկ տնտեսական ճգնաժամի մեջ չկար ենթակառուցվածք այդ չափի հավաքածուն պատշաճ կերպով պահելու համար։ Թանգարանները ավերակների մեջ էին։ Պետական արխիվները անկազմակերպ խոցելի էին։ Եվ դոկտոր Դարբինյանը, ով իր կյանքի տարիները նվիրել էր այդ առաքելությանը, ապրում էր մշտական վախի մեջ, որ հավաքածուն կոչնչացվի, կգողանան կամ պարզապես կկորչի գոյատման համար պայքարող երկրի խառնաշփոթի մեջ։ Նրա գտած լուծումը նույնքան հուսահատ էր, որքան հնարամիտ։
Օգտագործելով հայկական ծովային համայնքում ունեցած կապերը, դոկտոր Դարբինյանը տեղ ապահովեց ՄՎՆ բեռնատար նավի վրա, որը սպասարկում էր ծովի հարավային Ամերիկայի միջերթուղիները։ Ծրագիրը հավաքածուն տեղափոխելն էր Բրազիլիա, որտեղ հաստատվել էր հայկական համայնքը, որտեղ կային ավելի անվտանգ պահպանման պայմաններ։ Կոնտեյները պատրաստվել էր դարակներով, խոնավության հիմնական կարգավորիչով պաշտպանիչ փաթեթավորմամբ։ Դուռը եռակցվել էր, բեռը երկար օվկիանոսային ճանապարհորդության ընթացքում չխառնվելու նավահանգիստներում հետաքրքրասեր դիտորդներից ու գողերից պաշտպանելու համար։ Սակայն ծրագիրը ձախողվեց։ Երբ 2011 թվականին ՄՎՆ-ին ժամանեց Բրազիլիա, սեփականատեր ընկերությունն արդեն սնանկության գործընթացի մեջ էր։ Նավը կալանավորվեց նավահանգստային իշխանությունների կողմից պարտքերի պատճառով։ Անձնակազմը ազատվեց աշխատանքից հայրենադարձվեց։ Իսկ բժիշկ Դարբինյանին, որը ճանապարհորդել էր բեռի հետ, պատրաստվում էր անձամբ վերահսկել հավաքածուի Սան Պաուլոյի հայ համայնքին հասցնելը, թույլ չտվեցին իջնել նավից վիզայի հետ կապված խնդիրների պատճառով արտաքսեցին Հայաստան, որտեղ նա տարիներ շարունակ անհաջող փորձեց հեռակա կարգով լուծել նավի կոնտեյների հետ կապված իրավիճակը։ Գործի նյութերն ավարտվում էին կոչով. Եթե գտել եք այս տարան, խնդրում ենք կապվել մոտակա հայկական համայնքի հետ։ Այս տարայի պարունակությունը պատկանում է այն ընտանիքներին, որոնց անունները նշված են պիտակների վրա։ Դրանք նրանց հիշողություններն են։ Սա ապացույց է, որ նրանք գոյություն են ունեցել։ Սա միակ բանն է, որ մնացել է։ Փարանձեմը կարդաց ամբողջ դոսիեն, նստած տարայի հատակին, արցունքները լուր հոսում էին նրա դեմքով կաթում լամինացված էջերի վրա։ Նրա շուրջը լուր կանգնած էին Զեպրետոն, Կլաուդիոն Մարկինյոսը, լիովին չհասկանալով, թե ինչ էր պատահել, բայց զգալով այն ինտուիցիան, որը նավահանգստի աշխատողները զարգացնում են տարիներ շարունակ, ծովի բերած տանած բաների հետ գործ ունենալիս, որ նրանք կանգնած են ինչ-որ սրբազան բանի առջ։ Աղջիկ, վերջապես ասաց Զեպրետոն խռպոտ ձայնով։ Սա լուրջ է։ Սա մարդկային պատմություն է։ Մենք պետք է զանգահարենք մեկին, ով կհասկանա։ Եվ նրանք զանգահարեցին։ Հաջորդող գործընթացը իրադարձությունների մի ամբողջ շղթա էր, որին Փարանձեմը փորձում էր հետել, բայց որը արագորեն գերազանցեց նրա անհատական վերահսկողության կարողությունները։ Յենևելիում նրա խորհրդական դոկտոր Ֆերնանդան առաջին գիտնականն էր, որին տեղեկացրին առաջինը գիտակցեցին հայտնագործության պատմական կողմը։ Նա կապ հաստատեց պատմության ամպիոնի իր գործընկերների հետ, ովքեր կապ հաստատեցին Սան Պաուլոյի հայ համայնքի հետ, որոնք էլ կապ հաստատեցին աշխարհի տարբեր հայկական սփյուռքի կազմակերպությունների հետ, որոնք էլ կապ հաստատեցին Հայաստանի կառավարության հետ։ Մի քանի շաբաթվա ընթացքում Իտաժայի նավահանգիստը դարձավ հիշողությունը պահպանելու միջազգային գործողության կենտրոն, որին մասնակցեցին պատմաբաններ, արխիվագետներ, դիվանագետներ, լրագրողներ, ամենակարևորը՝ ընտանիքներ, աշխարհով մեկ ցրված հայ ընտանիքները։ Իմանալով հայտնաբերման մասին, սկսեցին հուսահատորեն կապ հաստատել իշխանությունների հետ, հարցնելով, թե արդյոք կոնտեյների պարունակությունից որևէ մեկը պատկանում է իրենց հարազատներին, տատիկներին, պապիկներին կամ նախապապերին, որոնք մահացել են 1988 թվականի երկրաշարժի ժամանակ։ Եվ կային։ Շատ դեպքերում կային։ Հաջորդ ամիսների ընթացքում տասնյակ անգամ կրկնվող տեսարանը միշտ նույնն էր, միշտ տարբեր։ Ժառանգորդը, երբեմն երիտասարդ, երբեմն տարեց, կժամաներ Իտաժայի նավահանգիստ, կհասցվեր կոնտեյների մոտ, այնտեղ դոկտոր Դարբինյանի կողմից մանրակրկիտ կերպով դասավորված դարակների առջ կգտներ լուսանկարներ, փաստաթղթեր, առարկաներ, որոնք պատկանել էին այն հարազատներին, որոնց նա երբեք չէր հանդիպել կամ ճանաչել էր միայն սերնդեսերունդ բանավոր փոխանցվող պատմությունների միջոցով։ Արձագանքը միշտ արցունքներն էին։ Միշտ։ Բացառություն չկար։ Որով է ձեռքում պահել տատիկի լուսանկարը, որը մահացել է ավելի քան 30 տարի առաջ շենքի փլատակների տակ, կամ կարդալ մեծ հորեղբոր գրած նամակը, որին ոչ ոք չէր հիշում, կամ դիպչել մեծ տատիկի կողմից կարված ասեղնագործությանը, որի անունը գրեթե մոռացվել էր, մի փորձառություն է, որը գերազանցում է լեզուն, ուղղակիորեն դիպչում է մարդկային էության ամենաբաց զգայուն նյարդին, մեր ծագումն իմանալու անհրաժեշտությանը։ Դեպքը միջազգային ուշադրության արժանացավ։ Հայկական լրատվամիջոցները լայնորեն լուսաբանեցին այն։ Բրազիլական լրատվամիջոցները, միջազգային լրատվամիջոցները բոլորը ցանկանում էին իմանալ 18-ամյա աղջկա պատմությունը, որին իր տնից վտարել էր իր հայ հայրը, որը $10 բեռնատար նավ էր գնել դրա մեջ գտել նույն երկրաշարժի հետանքով ոչնչացված 500 ընտանիքների հիշողությունները, որը ոչնչացրել էր իր հոր ընտանիքը։
Որովհետև հենց դա էր, որ Փարանձեմի պատմությունը դարձնում էր ոչ միայն արտասովոր, այլ գրեթե անտանելիորեն պոետիկ։ 1988 թվականի երկրաշարժը, որը նրա հորը վերածել էր սիրելու անկարող ավերված մարդու, նույն երկրաշարժն էր, որի զոհերին նա ակամա փրկեց մոռացությունից։ Ընտանիքները, որոնց հիշողությունները այդ տարայի մեջ էին, Սամվելի նման ընտանիքներ էին։ Բնակարաններ Շիրակի, Սպիտակի, Լենինականի։ Ընտանիքներ, որոնք ամեն ինչ կորցրեցին նույն առավոտյան, երբ Սամվելը կորցրեց իր մորը, հորը քույրերին խորհրդային շենքի փլատակների տակ, որը չէր կարողացել դիմանալ 39 վայրկյան տող սեյսմիկ ակտիվությանը։ Եվ երբ լուրը հասավ Սամվելին, երբ նա հեռուստացույցով տեսավ ռեպորտաժը դստեր մասին, որը նա հեռացրել էր իր սեփականը կործանած երկրաշարժից ընտանեկան հուշանվերներ գտնելու մասին, այդ մարդու մեջ ինչ-որ բան կոտրվեց։ Ոչ այնպես, ինչպես կոտրվել էր 1988 թվականին, երբ երկիրը ցնցվեց, շենքը փլուզվեց։ Այս անգամ կոտրվեց զրահը։ Վերահսկողության, կոշտության, զայրույթի, ներփակված տրավմայի պատյանը, որը նա 35 տարի կառուցել էր իր շուրջը, որպես պաշտպանություն այն աշխարհում գոյատելու ցավից, որը նրա աչքերում, որպես ավերակների տակ թաղված 12 տարեկան տղա, ապացուցել էր իր էությունը, դաժան անվտանգ։ Սամվելը դիտում էր ռեպորտաժը միայնակ նստած իր հյուրասենյակի բազկաթոռին Ջոինվիլում, քանի որ Նվարդը այլս չկարողանալով դիմանալ, 2 ամիս առաջ գրանցվել էր վերականգնողական կլինիկայում, նա լուր դիտում էր, եւ երբ լրագրողը հարցրեց Փարանձեմին, թե ինչպես է նա զգում, իմանալով, որ իր գտած հիշողությունները նույն երկրաշարժից տուժած ընտանիքներից էին, որը նշանավորել էր իր հոր կյանքը, Փարանձեմը պատասխանեց, աչքերը փայլելով այն փայլով, որը Սամվելը այդքան լավ գիտեր, քանի որ դա նույն փայլն էր, որը նա տեսնում էր հայելու մեջ, երբ դեռ տղա էր, որը կարող էր փայլել։ Ես զգում եմ, որ տիեզերքն ինձ հնարավորություն տվեց բուժել այն, ինչը երկար ժամանակ կոտրվել էր ոչ միայն այս ընտանիքների, այլ իմ ընտանիքների համար։ Սամվելը արեց այն, ինչ չէր արել 12 տարեկանից ի վեր կանչեց մորը փլատակների տակից։ Նա լաց եղավ։ Նա լաց էր լինում այնպիսի բռնությամբ, ինչպես մեկը, ով պայթեցնում էր տասնամյակներ շարունակ ճնշման տակ գտնվող ամբարտակը։ Նա լաց էր լինում, մինչ այլս ուժ չուներ լաց լինելու։ Նա լաց էր լինում քույրերի համար, որոնք երբեք չէին մեծացել։ Նա լաց էր լինում ծնողների համար, որոնք երբեք չէին ծերացել։ Նա լաց էր լինում կնոջ համար, որին ոչնչացրել էր իր վիշտը հաղթահարելու անկարողությամբ։ Եվ նա լաց էր լինում դստեր համար, որին վտարել էր, համարձակվելով տարբերվել իր ուզածից, մինչդեռ այն, ինչ նա ուզում էր, կառավարելի, կանխատեսելի անվտանգ էր, քանի որ կառավարելի, կանխատեսելի անվտանգ լինելը միակ բաներն էին, որ կարող էր ցանկանալ փլատակների տակ թաղված 12-ամյա տղան, երբ վերջապես փրկվում էր գիտակցում, որ ամբողջ աշխարհը կարող է փլուզվել ցանկացած պահի։ Սամվելը գնաց Իտաջայի։ Ոչ թե ներողություն խնդրելու, քանի որ ներողություն բառը չափազանց փոքր էր իր դստեր միջ փորած անդունդի համար։ Նա գնաց ներկա լինելու։ Իր աչքերով տեսնելու դստեր գտած տարան։ Շոշափելու իրերը, որոնք պատկանում էին իրեն նման ընտանիքներին։ 35 տարվա ընթացքում առաջին անգամ զգալու կապը այն ցավի հետ, որը նա փորձել էր թաղել, որը կենդանի թաղված լինելով վերածվել էր հրեշի, որը կուլ էր տալիս իր շուրջը ամեն ինչ։ Երբ Սամվելը իջավ երրորդ նկուղ մտավ տարայի մեջ, Փարանձեմը այնտեղ էր։ Նա տեսավ նրան ոչինչ չասած։ Նա ոչինչ չասած։ Նրանց միջ լռությունը տարբերվում էր Ջոինվիլի տանը տիրող պատժիչ լռությունից։ Դա ճանաչման լռություն էր։ Հանձնվելու սկզբի։ Սամվելը քայլում էր տարայի դարակներով, մատների ծայրերով դիպչելով առարկաներին այնպիսի նրբությամբ, որը Փարանձեմը երբեք չէր տեսել այն ձեռքերում, որոնք նա միշտ ճանաչել էր որպես վերահսկողության ուժի ձեռքեր։ Նա կանգ առավ Շիրակ քաղաքի անունով պիտակավորված տուփի առջ։ Նա բացեց այն։ Ներսում նա գտավ ընտանիքների լուսանկարների ալբոմներ, որոնք կարող էր ճանաչել, որոնք կարող էին լինել իր հարանները, դասընկերները, իր ծնողների ընկերները։ Դեմքեր, որոնք ժպտում էին տեսախցիկին, չգիտակցելով, որ իրենց ոտքերի տակ գտնվող երկիրը հաշվում էր աղետի օրերը։ Եվ ալբոմներից մեկում, վերջին էջում, մի լուսանկար, որը Սամվելին ծնկի բերեց տարայի պողպատե հատակին։ Լուսանկարում պատկերված էր դպրոցական դասարան։ Երեխաներ, գուցե 10 կամ 11 տարեկան, երկու շարքով շարվել էին մի շենքի առջ, որը Սամվելը անմիջապես ճանաչեց, քանի որ դա այն դպրոցն էր, որտեղ նա սովորել էր մինչ ամեն ինչի փլուզման օրը։ Երկրորդ շարքում, ձախից աջ երրորդը, մուգ հյուսերով մի աղջիկ բռնել էր կողքին նստած տղայի ձեռքը։
Եվ տղան նա էր։ Սամվելը 11 տարեկան։ Երկրաշարժից 1 տարի առաջ։ Ժպտում էր։ Սամվելը լուսանկարը սեղմեց կրծքին լաց եղավ այնպիսի ուշքնությամբ, որ տարայի պատերը արձագանքեցին։ Փարանձեմը ծնկի իջավ հոր կողքին կյանքում առաջին անգամ արեց մի բան, որը երբեք չէր արել, երբեք չէր մտածել, որ կանի։ Նա գրկեց նրան գրկեց։ Դա ներում չէր։ Դա ներումից առաջ ներումից այն կողմ մի բան էր։ Դա այն գիտակցումն էր, որ հայրն ու դուստրը նույն երկրաշարժից մազապուրծ են եղել, չնայած այն տեղի էր ունեցել տարբեր մայրցամաքներում, տարբեր տասնամյակներում։ 1988 թվականի երկրաշարժը ոչնչացրել էր Սամվելի ընտանիքը, հետաբար տրավմայի պատճառած հուզական երկրաշարժը ոչնչացրել էր այն ընտանիքը, որը նա փորձում էր կառուցել հետագայում։ Եվ հիմա 1001 եկեղեցիների քաղաքի Անի անունով նավի պահեստում գտնվող մի կոնտեյների մեջ հայրն ու դուստրը հայտնվեցին ավերակների մեջ, առաջին անգամ նայեցին միմյանց, առանց իրենց միջպատերի։ Դոկտոր Դարբինյանի հավաքածուն հաջորդ ամիսների ընթացքում տարայից տեղափոխվեց համապատասխան հաստատություններ, Սան Պաուլոյի ներգաղթի թանգարանը ստացավ նյութի մի մասը, Սան Պաուլոյի համալսարանը ստեղծեց թվայնացման նախագիծ։ Աշխարհի տարբեր ծայրերում գտնվող հայկական կազմակերպությունները համակարգեցին իրերի նույնականացման կենդանի ընտանիքներին վերադարձնելու գործընթացը, եւ դոկտոր Դարբինյանը, որը գտնվում էր Երանում 82 տարեկան հասակում, գրեթե կույր վատառողջ, հեռախոսով լաց եղավ, երբ իմացավ, որ կորած համարվող հավաքածուն գտնվել, պահպանվել խնամվել է 18-ամյա մի աղջկա կողմից, որը նավը գնել էր $10։ MVN-ի նավը Բրազիլիայի հայ համայնքի կողմից հայտարարվել է մշակութային ժառանգության վայր։ Իտաժայի քաղաքապետարանը, ճանաչելով նավի պատմական արժեքը պատմությունը, նավահանգստում տարածք է հատկացրել, որտեղ կոնտեյները վերածվել է մշտական ցուցահանդեսի։ Նավը, չնայած կառուցվածքային առումով վնասված էր, անհնար էր վերականգնել նավարկության համար, կայունացվել է մասամբ, պահպանվել է որպես հուշարձան։ Փարանձեմը համալսարանում է։ Նա սովորում է ծովային գիտություններ UNEVL-ում, ստանալով լրիվ կրթաթոշակ պրոֆեսորների հարգանքը, ովքեր նրա մեջ տեսնում են ակադեմիական կարողություններից այն կողմ գտնվող մի բան, արժեքը տեսնելու ունակություն այնտեղ, որտեղ մյուսները տեսնում են միայն ժանկ։ Նա ամեն շաբաթ այցելում է նավ։ Նա նստում է տախտակամածին, նայում ծովին, մտածում այն 500 ընտանիքների մասին, որոնց հիշողությունները տասնամյակից ավելի է, ինչ փակված են եղել տարայի մեջ, սպասելով։ Սամվելը բուժման մեջ է։ Թերապիա։ 35 տարվա ընթացքում առաջին անգամ նա նստած է մեկի առջ, խոսում է 12 տարեկան տղայի մասին, որին թաղել են, այն մարդու մասին, ում այդ տղան վերածվել է։ Դա ցավոտ, դանդաղ, անորոշ գործընթաց է։ Բայց դա գործընթաց է։ Եվ գործընթացը, ինչպես հասկացավ Փարանձեմը, այն ամենն է, ինչ մարդ կարող է խնդրել կյանքից։ Նվարդը դուրս է եկել կլինիկայից։ Նա սթափ է։ Նա մենակ է ապրում Ջոյնվիլում մի փոքրիկ բնակարանում, որը Փարանձեմը օգնել է նրան վարձակալել դասախոսություններից վաստակած գումարով, այն պատմության պատկերի իրավունքներով, որը աշխարհը ցանկանում էր լսել։ Մայրն ու դուստրը ամեն շաբաթ հեռախոսով խոսում են։ Զրույցները կարճ են, զգույշ, ինչպես ականապատ դաշտում քայլերի ձայներ։ Բայց դրանք զրույցներ են։ Եվ զրույցները, այդքան լռությունից հետո, հեղափոխություններ են։ Եթե լսում եք այս պատմությունը, զգում եք, որ աշխարհում ձեզ համար տեղ չկա, որ դռները փակ են, որ ձեզ սիրող մարդիկ են ձեզ ամենաշատը վիրավորում, հիշեք Փարանձեմին։ Հիշեք, որ նրան 18 տարեկանում տնից վռնդել է մի հայր, որին երկրաշարժը կոտրել է, որ այդ տրավման նրան վերածել է մեկի, ով կոտրել է ուրիշներին։ Հիշեք, որ նա գնել է մի նավ, որը ոչ ոք չէր ուզում այնպիսի գնով, որը ոչ ոք լուրջ չէր ընդունի։ Եվ հիշեք, որ այդ նավի ներսում, թաքնված մի նավամբարի մթության մեջ, որը ոչ ոք չէր համարձակվում ուսումնասիրել, կար մի կնքված տարա, որը պարունակում էր 500 ընտանիքների հիշողություններ, ապացույց այն բանի, որ նրանք գոյություն ունեն, սիրում են, ապրում են, արժանի են հիշվելու։ Ուրիշների հիշողությունները մեզ փրկում են, երբ մեր սեփականը բավարար չէ։ Լքված նավերը ոչ միայն ժանկ են պարունակում։ Եվ տնից վտարված աղջիկները երբեմն, պարզապես երբեմն, հենց այն մարդիկ են, որոնք տիեզերքն ընտրել է կորածը գտնելու համար։ Որովհետև խորքում մենք բոլորս փակ տարաներ ենք։ Մենք բոլորս մեր մեջ կրում ենք պատմություններ, որոնք ոչ ոք չի տեսել, ցավեր, որոնք ոչ ոք չի դիպչել, հիշողություններ, որոնք ոչ ոք չի խնդրել իմանալ։
Եվ մենք բոլորս սպասում ենք գոյատելու համար կառուցված իրերի անսահման համբերատարությամբ, որ ինչ-որ մեկը հայտնվի, կոտրի կնիքը, բացի դուռը ասի. «Ես տեսնում եմ քեզ»։ Ես տեսնում եմ այն ամենը, ինչ դու պահել ես ներսում։ Եվ դա կարևոր է։ Փառանձեմը բացեց տարան։ Եվ ամեն ինչ նշանակություն ուներ։ Եթե ձեզ դուր եկավ այս պատմությունը, ցանկանում եք աջակցել մեր ալիքին, շարունակելու ձեզ ներկայացնել պատմություններ, որոնք դիպչում են հոգում փոխակերպում տեսանկյունները, գնեք մեր բացառիկ էլեկտրոնային գիրքը հիմա, որը ներառում է չհրապարակված պատմություններ դժվարությունների հաղթահարման, քաջության հավատքի մասին, ուղղեք ձեր հեռախոսի տեսախցիկը էկրանին ներկայումս ցուցադրվող կոդին, սրանք պատմություններ են, որոնք դուք չեք գտնի ոչ մի այլ տեղ գրված, ձեզ հիշեցնելու համար, որ կյանքը, նույնիսկ իր ամենամութ պահերին, պարունակում է գաղտնիքներ, որոնք կարող են փոխել ամեն ինչ, յուրաքանչյուր գնում մեզ օգնում է հասնել ավելի շատ մարդկանց, ովքեր պետք է լսեն, որ իրենք միայնակ չեն, գնեք հիմա դարձեք այս համայնքի մի մասը, որը հավատում է պատմությունների ուժին, ձեր աջակցությունը մեծ տարբերություն է ստեղծում։